հետ բերեք։ Եթե դուք Ռոբն եք, մենք ձեզ ձեռք կծածնելու ենք։ Եթե դուք Ռոբն եք, Ռոբին էլ ենք կծածնելու ենք։ Նախընտրական քարոզարշավի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ վիճաբանած բժշկուհի Արփինե Սողոյանը ազատվել է աշխատանքից։ Այս մասին հայտնում է նրա դուստր՝ փաստաբան Տաթևիկ Սողոյանը։ Նրա խոսքով՝ մայրն աշխատանքից ազատվել է հաստիքի կրճատման հիմքով։ Սողոյանի խոսքով՝ պոլիկլինիկան այսուհետև կունենա կանանց կոնսուլտացիայի բաժին, սակայն առանց բաժնի ղեկավարի։ Պաշտոնական պարզաբանումը գումարի բացակայությունն է, որը Տաթևիկ Սողոյանը ծիծաղելի է համարում, երբ համեմատում է խրախճանքների վրա համայնքի միլիարդավոր դրամներով ծախսերի հետ։ Սողոյանի խոսքով՝ մայրիկի տրամադրությունը լավ է, աշխատանքային հեռանկարները՝ բավարար։ Դե, ծանուցում է ստացել այսօր, որ հաստիքի որոշումը կայացվել հաստիքը կրճատելու, որի հիմքով, ըստ ինչպես օրենքն է պահանջում, դադարած է համարելու սեպտեմբերի 14-ից, այսինքն եւս 2 ամիս գնալու աշխատանքի եւ 2 ամսից աշխատանքային պայմանագիրը լուծվելու է։ Դուք դա պայմանավորում եք քարոզարշավի ընթացքում տեղի ունեցած դեպքի հետ։ Իհարկե, իհարկե, որովհետև այդ շշուկները շատ տարբեր տեղերից էին գալիս, որ այդ հրահանգը եղել է եւ եղել է անձամբ Փաշինյանի կողմից, մոտավորապես հնչել է այնպես, որ ինձ չի հետաքրքրում, ինչ հիմք կգտնեք, ինքը պետք է էլ չաշխատի եւ բնականաբար, որովհետեւ ուրիշ պատճառաբանություն չի էլ կարա լինի եւ որևէ տրամաբանություն էլ չկա պահել բաժինը, ունենալ, ամենաառանցքային բաժիններն են դրանք առողջության առաջնային պահպանման օղակներում, այդ բաժինը ունենալ եւ չունենալ բաժնի վարիչ։ Տիկին Սողոյան, իսկ այլ աշխատանք դիտարկում է ձեր մայրիկը ու տրամադրության մասին, ինչպիսի տրամադրություն ունի։ Լավ է, այսպես ասեմ, մայրիկս միշտ էս ինքը որպես բանի կարգով էր, էլի, ես չգիտեմ, ձայնագրում եք թե ինչ, բայց ինքը միշտ ունեցել է ստացիոնար հիվանդանոցում իր մշտական աշխատանքը եւ այս վերջի 21 տարին պարզապես համատեղում էր բաժնի վարիչի եւ ինքն ա եղել հիմնադիրը առհասարակ այդ վարչական շրջանի այդ պոլիկլինիկայում կանանց կոնսուլտացիայի բաժին ունենալուն ու հսկողություն իրականանալու։ Հիմա աշխատանքը դեռևս կշարունակի, այսինքն այն մնացած հաստիքով մասնավոր հիվանդանոցում, հետո եթե կարիք լինի, ավելի բան, չգիտեմ, այդ մնացած ազատ աշխատաժամանակը հաստատ ինչ որ միտեղ կլրացնի։